վերադարձել եմ, վերջացրել եմ տունս, շինթույլտվություն եմ ստացել 2 տարի առաջ, գազ եմ քաշել, ամեն ինչը փոխել ենք, հիմա եկե ասում են դուրս արի, նոր կառուցած տունը։ Շատ ցավալի է, 5 անգամից 10 անգամ շուկայականից ցածր են գնահատում։ Իմ տունը համեմատել են կինո հայրենիքի տների հետ։ Անշարժ գույքի 3 կանոնը ո՞րն է առաջի, սաղ աշխարհով։ Առաջինը տեղը, երկրորդը տեղը, երրորդը տեղը։ Նոր մնացածը գինը, վիճակը։ Հիմա Հանրապետության հրապարակից մի քանի մետր հեռու նրանք գնահատում են կինո հայրենիքի հին տների հետ կամ չեն գնահատում։ Ինձ էլ ուզում են ուժով տնից հանեն, գան այդտեղ բիզնես դնեն։ Ասեմ, մենք չենք կարող բիզնես դնել։ Այդտեղ ենք ծնվել, մեծացել, մեր դպրոցն է, մանկապարտեզն է, պոլիկլինիկան է, այդտեղի բնակիչ եմ, այդտեղ ես ուրիշ տեղ չեմ կարող ապրեմ։ Հաշվի չեն առնում ոչ բան։ Այսինքն, ես էլ ձեզ առաջարկեմ այն գինը, որը Ինձ գինը չի հետաքրքրում, չէ, ընդհանրապես գինը չի հետաքրքրում, դատարանում էլ եմ ասել, որ ինձ գինը չի հետաքրքրում, դատավորը նշել է գնի հետ չի վիճում։ Ես գինը չի հետաքրքրում, մնա իմ տունը։ Մեծ նոր սարքած տուն է, լրիվ սանիտարական նորմաներին համապատասխան տուն է։ Ուզում են անպայման զորով տունը զրկեն։ Ինձի չի ստացվի, Ավինյան, քեզի ասում ենք, արա, ռադդ քաշի գնա։ Այդ կարանք ասենք։ Թող ճիշտ գան, մարդկանց հետ հարցերը լուծեն, ով ուզում է, թող վճարեն, կառուցեն։ Լևոն Վարդանյանը տուն է նկարը, եկեք նայեք, Բուզանդի 12, հինգը տեսակի մատերիալ է օգտագործել. բազալտ, կիրպիչ, տուֆ, շուշա, հետո տրավերձին։ Հինգը տեսակի մի շենքի վրա հինգ ամեն հարկը մի բան։ Էդի եղավ հին Երևան, կամ երկաթի կամար են սարքել, դա հին Երևան է։ Մտեք նայեք, եթե շնորհքով է, թող մնա հին Երևան է։ Խնդրում ենք մի հատ ուշադիր նայեն այս հարցին եւ մարդկանց նորմալ մոտիկանան։ Ասացիք գումարը չափել, ձեր պահանջը կոնկրետ։ Իմ պահանջը, որ ես ինձ գումարը չի հետաքրքրում։ Մնաք այսինքն Իհարկե, մնամ իմ տեղում, թազա նոր տուն է, լրիվ վերանորոգած, որը գնահատել են կինոհայրենիքի հետ։ Քան է գնահատել։ Ես թուղթը չեմ նայել, իրանց եմ տվել, շատ չնչին գումարներ ա եղել, ինձ չի դա, ես գիտեմ շուկայականից 5-ից 10 անգամ էժան են գնահատում, ես խի պետք է իրանց հետ համաձայնեմ։ Ամեն ինչ էլ ունեմ, տներ էլ ունեմ, ոչ էլ իրանց տան կարիք ունեմ։ Այսինքն այս բանի դատական է գործում, ասում են տունը քանդել։ Առաջի ատյանում կռվել ենք, մեր դատավորը։